Փարեվցես, Արեմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Մուշի մեջ կնորոգվի Վանի թակավորության շրջանեն մինչև օրերս պահպանված աղբյուրը։ Վանաձորի մեջ կդեղատրվի զորավար Ընտրանիկի բրոնզացույլ հուշարձանը։ Հայաստանի ռազմաթյունաբերական համալիրի ֆինանսավորումը կմեծանա 114%-ով։ Թուրքիա արտաքին գործոստնախարարության խոսնակը սպառնացել է Ամերիկա Միացյալ Նահանգներուն։ Ամերիկա Միացյալ Նահանգները սկսել է մշակումը հրթիռներու, որոնք արգելված են ՀՄՀՀԲ-ով։ Մատենատարանի մեջ կցուցադրվին 14-15-րդ դարերու պատմամշակութային բացառիկ արժեք ունեցող ավերակիրներ։ Արաս Օզբիդիսը իր հմտությունը գերնաշարունակել Երևանի Արարատ ֆուտբոլի խումբին հետ։ Արևմտյան Հայաստանի Մուշ Նահանգի Մանզագերտ Քավարի մեջ գտնվող Վանի թակավորության պատկանող Շորպուրը աղբյուրը կվերանորոգվի քաղաքապետարանի կողմէ։ Աղբյուրը անցյալ տարի վերականգնվել էր Մանզագերտի քաղաքապետարանի կողմէ, սակայն այս տարի գոյուղատարաններու աշխատանքներու պատճառով հոսող չորի հոսքը նվազել էր։ Այժմ գրգին աշխատանքը կդարվի չորի հոսքը վերականգնելու և պատմական աղբյուրը վերանորոգելու ուղղությամբ։ Աղբյուրը կհամարվի Մանզագերտի հնագույն 4 աղբյուրներեն մեկը, վերակառուցվելով կստանա ավելի նոր և շքեղ դեսք։ Անցյալ տարվա ապրիլի 12-ին Ինտերկա բարեկորձական կենտրոն ՀԿ-ի նախաձեռնությամբ սկսել է զորավար Անտրանիկի բրոնզացույլ հուշարձանը կառուցելու համար տրամահավաքը։ Նախաձեռնող խումբը առաջին հերթին նկատի ունեցել էր իրենց համագիրներու, բարեկամներու, հարազատներու աջակցությունը։ Անցած ավելի քան մեկ տարվա ընթացքին հանքանակությունը ձավալվեցավ և դարձավ հիրավարի համաժողովրդական։ Հուշարձանի պատվանդանը կառուցված է այժմ գտնան ցուրման աշխատանքները։ Քանդակին հեղինակի երիտասարդ քանդակագործ Քեղան Բեկճանյանն է, ճարտարապետը Սուրեն Ափովյանը։ Բացման արարողությունը կնախատեսվի մինչև սեպտեմբերի 21-ը։ Հուշարձանին դեղատրումը կառուցողական քաղաքարը և կյանքի կոչվի համաժողովրդական նվիրատվություններով, կոչված է ծառայելու մեր ինքնության պահպանման։ Արաքելոց վանքի գրիվեն մինչև Վանի ինքնապաշտպանություն, մինչև Սարդարաբադ և Արցախյան ազատամարտ զորավարը եղել է և կմնա ոգեշնչման և համախմբման խորհրդանիշ։ Հայաստանի ռազմաթյունաբերական համալիրի ֆինանսավորումը կմեծնա 114%-ով, այսօր մասին Սևան Ստարտափ Սամիթ 2019-ին ժամանակ հայտարարել է Հայաստանի Հանրապետության Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանը։ Անոր խոսքով նախատեսված է ռազմական սարքերու արդիականացում, նոր տեսականիի մշակում, արդյունաբերական հնարավորություններու զարգացում։ Նախարար ավելացուցել է, որ Հայաստանը քանի մնապատակ ունի, որոնց շարքին պաշտպանության ոլորտի տեխնոլոգիաներու զարգացումը, մասնակետներու ներհոսքի և արտահոսքի գանխում, ինչպես նաև քաղաքացիներու բարեկեցության աճ։ Թուրքիա արտգործնախարարության խոսնակ Համիակ Սոյի մամուլի ասուլիսի ժամանակ անդրադարձել է Սուրյո Հիսուսին ստեղծվելիք անվտանգության կոդի հարցով թուրք-ամերիկյան հակասություններու մասին։ Աքսոյի դեղեկացվել է, որ օգոստոսի 5-ին Թուրքիա պիտի այցելե զինվորական պատվիրակություն Ամերիկյան Միացյալ Նահանգներեն, որու ընթացքին պիտի խոսվի անվտանգության կոդի մանրամասներու մասին։ Եթե Ամերիկա Միացյալ Նահանգներու հետ ընդհանուր հայտարարի չկանք, մենք ստիպված պիտի ելնանք անվտանգության կոդին միայնակ ստեղծելու։ Մենք տարբեր մակարդակներով այսօր մասին կհայտնենք Ամերիկյան մեր գործընկերներուն, ասել է Աքսոյը։ Ավելի վաղ Ջեմս Ջեֆրին հայտարարել էր, որ անվտանգության կոդի պայմաններուն վերաբերյալ Թուրքիան և Ամերիկա Միացյալ Նահանգները անհամաձայնություններ ունեն։ Ամերիկյան կողմի համար ընդունելի դարբերակը միայն այն է, որ կոդին ունենա 5-14 կիլոմետր խորություն։ Հագասություններ կան նաև այդ տարածքներեն Սուրիայեն քրդական ուժերու թույլտվերման հարցերով։ Ամերիկա Միացյալ Նահանգները սկսել է մշակումը հրթիռներով, որոնք արգելված են փոքր եմիջին հեռահարության հրթիռներու վերացման պայմանագրով, գահաղորդել ՌԻԱ Նովոստին։ Ռուսաստանի կողմը պայմանագրերը չբահբանման հետ կապված պաշտպանության նախարարությունը սկսել է 2017 թվականին քիդահետազոտական և փորձնական գառուցողական աշխատանքներու իրականացումը։ Նախնական չանքերը կենտրոնացել են շարժական թևավորի և բալիստիկ հրթիռային համակարգերուն վրա, քանի որ Ամերիկա Միացյալ Նահանգները իրականացուցել է պայմանագրով նախատեսված իր բարդավորությունները, այդ ծրագիրները կգտնվին վաղ փուլերու մեջ։ Այժմ, երբ մենք դուրս եկանք այդ պայմանագրին, պաշտպանության նախարարությունը կշարունակեց ցամաքային դեղակայման սովորական հրթիռներու մշակումը, որպես պատասխան Ռուսաստանի գործողություններուն գսվի Պենտագոնի մամուլի քարտուղար Ջոնաթան Հոկմանի հայտարարության մեջ։ Մատենատարանի ներսպասվեր արխիվային փաստաթուղթերու նոր ցուցադրություն, այսօր մասին կդեղեկանանք Մատենատարանի Facebook-յան էջեն։ Մատենատարանի արխիվի ավելի քան 500,000 փաստաթուղթերը ներկայացված են 14-20 տարերու պատմամշակութային փաթարիկ արժեք ունեցող վավերագիրներ, որոնք արդացոլ են հայոց պատմության և մասնավորապես հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցվոյ նվիրաբետական աթոռներուն առնչվող փաստաթուղթեր, կաթողիկոսական գոնթակներ, օրհնության գիրքեր, որոնք գրված են մակաղաթի գամ հաղված ու մոմած թուղթի վրա,
Ցուցադրության շարքին դեղ կդած են նաև բացառիկ այլալեզու վավերագիրներ, որոնք ուշագրավկայություններ են Հայաստանի եւ այլ երկիրներու պատմական բազմապնույթ փոխհարաբերություններուն։ Այդ վավերագրականներն են Բողոս Այփի, Ալեքսանդր Փենի, Նիկոլյա Փենի հրովարդակները, անոնք հայրուն դված են դնդեսական արևդրային եւ այլ Ֆրանսայի Կայսեր Նապոլյան Այփ Փոնաբարդի Բադվոլեգիոնի ասպետ Պիեր Շամպոին դրված հրովարդակը։ Ներկայացված 14-րդ եւ հետակաթարերեն բահբանված հնակույն արաբադար փաստաթղթերը կվերապերին հայերու ժառանգական սեփանակադիրական հարկային իրավունքներուն։ Հայաստանի ազգային հավաքականի դիսապաշտպան Արաս Օսպիլիսը իր հմտությունը կնշարունակել Երևանի Արարատ ֆուտբոլի խումբին հետ։ Հիշեցնենք, 29-ամյա ֆուտբոլիստը 2016 թվականին իվեր գհամարվի Բեշիկտաշի ֆուտբոլիստ։ Օսպիլիսի պայմանագիրը Բեշիկտաշի հետ նախատեսված է մինչև 2021 թվականի ամառը։ Այս առիթով Երևանի Արարատի մամուլի քարտուղարութենեն հայտնելեն թերփանակցություններ կընթանան նախկին ակումբի հետ պայմանագիրը խզելու եւ նոր պայմանագիր կնքելու վերաբերյալ, որը վերդեգություն է լալու բարակային հանդես կուքանք պաշտոնական հայտարարությամբ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկացնենք Սահակ Սահակյան Անտրանիկ Զորավար։Սարովագյան փողջական դարբերակը ներկայացված է Արեմաջան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչյան։ Մնացեք խաղաղությամբ։